chamamos Bolaris. Tinga, tchunga, sa, tinga, tchunga, tinga, tchunga, sa, tinga, tchunga. Սարեր ծորեր մանք կուկամ, հրավոդից կարշ կուկամ։ Սարեր ծորեր է մանք անք որոշեցին գոն է մի հատ ջրվեշ տեսնենք, բասա։ Հա ջրվեշը լավա, ջրվեշը, հա, հա, ջրվեշը լավա։ Դու ինակ մտել կարթացել որոշել ես քո տարբերակը ջրվեշի։ Հա ես մեր պապա ջրվեշ գիտեմ, դես խեմ ասում պապա ջրվեշ, պապան փողա տվել պապային գովազ դանում էլի, պապա ջրվեշ։ Շատ ջրիկն ես, ես օրինակ կարթացել եմ նայ պապա ջրվեշ, հետերի ջրվեշ ենք գնում։ Արա պապա ջրվեժ էտի լաստի վերի ջրվեժում, դու եղել ես ընդեղ։ Իսկ դու հետևի ջրվեժում եղել ես։ Դու լաստի վեր եղել ես։ Ես քո ժամանակը չունեմ, արի չինգա չունգանենք, մութը արդեն։ Չինգա չունգենք անում։ Հա լաստի վեր ջրվեժ, պապայական։ Հեր պապայական։ Արա բերս էտ ինչքան տեղա եղել գնաց։ Չինգա չունգ, չինգա չունգ։ Հերս եղել անդե հաշկա պապա տեղ ենք ետում։ Գնում ենք հերերի ջրվեժ։ Գալե ում ավտոյով ենք գնում։ Բանի բանի մտնեմ որոշակ մատով ենք գնում։ Դատնայ մարդիկ ես ոնց են նայում։ Ոնց են նայում, բարո ձեզ անցեք, անցեք, մեզ գնանք, նկարում ենք անում։ Բանի խայտարան չինգաչունգ ենք անում։ Սիրան ստանդարտ չինգաչունգա միրը սենց բաներով անել, արի չինգաչունգ չինգաչունգ։ Ես ուղղաց որ բախտս բերում ա, կարող ես չինգաչունգերը մի անգամից այսօր անենք բաղտը եթե։ Դե, կա չկա դես բան։ Մի հատ ժամ ենք որոշում քանիսն ենք շարժվում ու գնում ենք քնելու։ Ուտի։ Վեց հասկես։ Յա, վեց հասկես չեն կան ուտի։ Վեց հասկես։ Վեց, եկեք հանցը, հանցը։ Շնորհակալություն։ Ասում եմ վեց հասկես։ Ուտի։ Վեց հասկես։ Մի անգամից։ Ահ, վեցանցքես ո՞նց։ Դու գալու ես վեցանցքես։ Զալատո վեցանցքես ես տեղում եմ։ Ես գնացի։ Վեցանցքես առավոտը։ Գնացինք բարի գիշեր։ Ժամն է եկել արդեն 7:40։ Ուրեմն այսօր մեր բարձակալած այս միկրոֆոնային տեխնիկան մի փոքր խնդիր ունի։ Հնչյունային օպերատորը պետք է քեզ շատ մոտիկ լինի, որ ձայնդ լսվի, էլի թե չէ խզում ա, կտխտում ա եւ այլն, նենց որ այսօրվա թողարկման ինքը կադրում ա լինելու, չզարմանաք։ Սիրուն տղայա, ինձ ուտ հետաքրքիրա ոնց ա լինում մի տնից մի տեղից դու գալիս հասնում ես տեղ, ախպերդ չկա։ 6:48 ա։ Հազվուկավիկները չեն խոսում, մոռացել է ես, հաղորդումը դրա մասին չի։ 6:48 ա։ Մեր հնչյունային օպերատորը գնացել ա տեխնիկան վերցնելու եկել ա։ Ախպերը չկա։ 6:50 տեղ։ Զալատո 6:50 ես տեղում եմ։ 6:50 տեղ եմ։ Մի քիչ էլ սպասենք, գնանք ոտ-ոտ, հա։ Կես ժամ մշացել ես։ Կես ժամվա ընթացքում գիտես ինչքան բան կարան անեն աղջիկները, ասենք հետո մեզ անուն կպցնենք, քսվենք, չգիտեմ, մանիկյուր դաժե կարելի անել այդ կես ժամվա ընթացքում, հասկանում ես։ 0-2 րոպեից տեղ չեկար պատժվում ես։ Դու կլնես կադրում, հով ջան։ Ավտոյի սիգնալն է։ Հələ բռնի։ Ուզում ես սպասի միկրոֆոնը տուր, ես փոխանցեմ։ Ինքս ինձ իր հետ պիտի սենց խոսանք, էլի բարև ձեզ, պարոն Զիրյան։ Ձեր միկրոֆոնը կհակնեք։ Սենց ալնում, որ համարյա մի ժամ ուշացած շփշվացնելով գալիս են ես հակի։ Ես հակի միջև ես քո պատիժը մտածեմ։ Առավոտ պատիժ։ Զիրյան գնացինք ուշ ուշացել ենք արդեն մի ժամ։ Վեր կացեք, ես քո լկտի։ Ես քո պատիժը ջամփինգը մտածեմ, վեր կացեք ժողովուրդ։ Թողես ինձ անուն կպցնես։
կլնի դու քշես ես իմ քունը տանում։ Չպրավը չեմ վերցրել ես, բայց ոչ չիմ պրավը քշես։ Так, ինչա դուրս գալիս, դուրս է գալիս, որ մենք դուրս ենք եկել բետոն ճանապարհ։ Լսվեց այդ ձենը։ Դարձ ինչա, ենթադրվում է, որ մենք հիմա Արտաշատի տեռասով ենք ուղի։ Տեռաս է, մի ասեմ, բայց մենք այստեղ բայց թե էլ է։ Արտաշատի տեռաս 120 մետր։ Բայց հենց դանդաղ ես այդ ու, օրինակ այստեղ ասֆալտ է, սա անցնեք այդ ցած։ Հենց բաց մաքսիմալ արագությունը ինչ որ իրանց մոտատված 110 արագությունն է, ալնում է լեզու դոքնում այնքան էս։ Ինձ թվում է ճանապարհի վրա լիքը լեզու է բռած, որտեղ ամեն քշերը ցած ալ։ Հետ հերի ջրվեջ զիր։ Ճիշտ է, հերի մերի ջրվեջ, բարա հերս ընդեղ էլ է, ճիշտ է, դրամարձ, դուխով գնում է։ Կեմ շեշտ եմ հերս, երեք ասեցի, նատ էլ եսով ասեմ, ոպան դեղ, ովանավոր նա դրելավորը, բողը տվելա պտի պապայանում դուխով Արտաշատի տրասը քշում եմ, որ ազդեմ հերմերի ջրվեժ։ Շատ ընտեր թեմա է բացվել, ու ձախ ձեռով չես կարում աջ ձեռքի եղունգը կտրես։ Իսկ ուրիշի աջ ձեռքի եղունգները կարաս կտրես։ Երբեք չեմ կտրում։ Ես մատնահորդարման չեմ գնում։ Շատ էր զոր գնում ատեղ մշակի։ Բայց ինչի մատնելա մշակված է։ Տղամարդիկ գնում են չէ։ Հա, բան չասեցի, բայց ես չեմ գնում։ Ախպեր քո պատիժը հետ է, չենք հարցնում, գնում ես թե չէ, պիտի աշխատես։ Ինչ եմ անում։ Մատնահարդա։ Մանիկյուր չի։ Բալև։ Մանիկյուր չի։ Մանիկյուր չի։ Մանիկյուր չի, այ արականն է, էլի մանիկյուր չի ես աշխատելու։ Բալուս։ Լավ, մանիկյուր չի։ Հատ է բալուս։ Լավ, մանիկյուր։ Դե բախպեր մանիկյուրը որն է։ Դե կներեք։ Կներեք, ասեցի, կներեք, կնաց է մնաց։ Դոժը մնի ես նայր։ Դոժը մնի է։ Ախպեր ուշացել եմ, հա, արշկա, կնաց է մնաց է արշկա։ Ասպես մանիկյուր աշխատեմ, կաշխատեմ մի օր մանիկյուր կսեմ մարդկանց, բայց չեմ խոստանում, որ լավ կլնի հետ կսացիս։ Չեմ խոստանում, կփորձեմ։ Դա տեսարժան բան արնելու կլինի գամ։ Բարի կեսօր քաղաք Եղեգնաձորից, հիմա էլ այս միկրոֆոնային ապարատուրայի էլեմենտն է նստել, նենց որ եկել ենք էլեմենտ առնելու, չօգտագործեք սրանից։ Ո՞վ է մտնում էլեմենտ առնելու։ Մի րոպե։ Չինգաչունգ համալիր պիտի անեմ դրա համար, ճիշտ է։ Դավայ։ Գնաց։ Գնաց, միացից, չէ։ Հա։ Գնացինք։ Չինգաչունգ։ Ասա ինա ջան, մերրաշ պախսի տական կնիլով էլի տո էլեմենտ, տո բան։ Երկու պաշկա կարնես։ Որից։ Հարի ցույց տուր, Փաշա։ Իրեյան։ Ահա։ Քանի հողին կանգնած են, կարի մի բան պայմանավորվենք։ Հիշում ես, որ ասացիր բյուրականո մարի նավիգացիան անջատենք ու առանց դրա գնանք։ Մենք հերոսներ ենք։ Հա։ Հիշում ես։ Հա։ Հիմա նավիգացիան անջատում ենք, գտնես այդ տարածքը։ Խնդիր չունես։ Գնաց։ Հա։ Լավ։ I believe I can fly. You believe you can find the hair hair. Մեր մեր։ Չինգա չունգ։ Չինգա չունգասա, չինգա չունգա։ Չինգա չունգասա, չինգա չունգ։
chung, chinga chunga sa, chinga chunga, chinga chunga sa, chinga chung. Amen. Her her. Chernuko verche tales. Չէ, ոչ բան։ Կարճ է։ Դի։ Քես նավիգատոր միացրել։ Որ ենք գի։ Միստը մաբան։ Ճերմուկ Հարեսարմում։ Զիրոյան, 36 կիլոմետր ժեղտվել ես։ 36? Կեչուտի ջրվել ես։ Կեչուտով եք ուզում, թե մարան ազով, հա։ Կեչուտի ջրամբարն է։ Սոխով մարան ազով կեչուտով։ Գլխացավ ուզում է։ Ոյ քորոց է Հա՞, չտան ջրմա։ Հաղորդման բացումը հերերի ջրվեժում ենք, մարել գնում ենք։ Ոչինչ, գնանք ջրմա։ Չինգաչունգ ենք կարը գնանք հերեր, որ վերջում գնենք ջերմուկ, այդ մարդիկ հերերի ջրմա։ Նորից գնենք կարենք, ոչինչ։ Հերս կարողան դեղա։ Տեսաժամ այրեր ունի պապանեն են, կարողան դե տեսաժամ այրեր ունի։ Ոչ կոնա գովազդի համար, բայց կեզ դում է։ Ոչ պապան, պապան։ Ձերմուկ Հայաստանի պատմական Սյունիք գավառի հատվածն է։ Քաղաքում եւ մերձակայքում սփռված են բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ ու տեսարժան վայրեր։ Ջերմուկը գրավիչ է հատկապես տեսարժան վայրերով։ Քաղաքի միջով հոսում է Հայաստանի ամենաջրառած ջրառած գետերից մեկը՝ Արփան, որի խորքիրճը երկու մասի է բաժանում ոչ միայն քաղաք, այլ նաեւ Վայր ձորի լեռնաշղթան։ Ոտ։ Մոտասամա։ Գեղատեսիլ կիրճում է գտնվում Ջերմուկի ջրվեժը, ջրահարսի վարսեր։ Ե։ Գիտե՞ն անուն է Ջերմուկի ջրվեժի։ Ախպեր, ես էտի գիտեմ Ջերմուկ։ Դե կրկնի։ Ջերմուկ։ Ինչ ասեցի։ Ջերմուկ։ Կապիկություն, ես կարդամ կապիկությունն է անում, Ջերմուկի ջրվեժի անունը ո՞նց է։ Ջերմուկի ջրվեժ։ Ջրահարսի վարսեր։ Ապրես, 70 մետր բարձրություն ունի։ Վարսերը։ Գրեթանք հոսանք այդ վարսերը։ Գուզես։ Տակ ջուրն է լա, ստեղ կարանք բարձրանք։ Օխ, բոլդ բոլդ, դստում ենք բոլդ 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 հալում։ Որ դու ցենց մեծ մեծ չխոսես, պետք է պատժվես։ Չէ, մեծ մեծ չեմ խոսում, փոքր փոքր բոլդ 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 բոլդ։ Всё, ты երկրորդ պատիժը ունես մեզ սխալ բերելու։ Արա, ախպեր եք ասել, Ջերմուկ, ջարդամ կպատժես։ Ասա, ասա, պատժվում եմ, պիտի որոշեմ ինչ անես, բայց հլը չգիտեմ ինչ։ Կլի է թանք Ջերմուկ գանք նոր։ Ինչ անես։ Դու էտի ճամփին մտա։ Հա, ես կմտածեմ, բայց ասա, ես խոստովանում եմ։ Հաշկերս է ցալում, հա, ես կմտածեմ, որ քնա դարա շի ժոգովի ջազ։ Բայց գնանք բոլ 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 թանենք, էլի ջրի վրա ծնստեք։ Գնում ենք բոլ բոլ թի ճամփիտ չեղեցիր, աննորմալ։ Ասա, ես խոստովանում եմ, որ ճամփիտ չեղել եմ ու պետքա պատժվեմ։ Ասա, ընկերդ ով է, ասեմ թե ով ես դու։ Տակ։ Ասեմ, ինչ ասեմ, փնդ, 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 մետ լավ երկա է, պանդամուն, փնդ, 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 ագրը, բգրը, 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 իրա մասինա, փնդ, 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 արա մի բան չուտի, մի բան չխաբի, վրա տապմա վրա, արա մարձ ես փնդիկը լի, արա հերես ճիշտ էր ասում, ճիշտը Ջերմուկն է։ Ջերմուկի ջրվեժ։ Գրական ասած ջրահարսի վարսեր։ Հա։ 70 մետր բարձրություն ունի։ Էդոր ասում ես Ջերմուկ մի ամիտ բան ասում։ Հրաշալի չի։
Նա գժական վիճակ։ Հեսա բարձանում ենք վերև, սեղանը դնում ենք, խորովածը փռում ենք, մատը ծողին ասում ենք հաշիվը բերում է, ինքն էլ փակում է գնում ենք։ Ինչ կասես, խորոված։ Չերմուկի փշերին խորոված կերած կաս։ Կաս։ Շատ սիրուն է, ինչ խորոված։ Մերը սողված ու մարը։ Քանի որ եկել ենք Ջերմուկ, եկել ենք նաև Կեչուտի ջրամբար։ Կեչուտ գյուղի միջով սենց եկել ենք, ճանապարհը հանել է ջրամբարի մոտ։ Մենք ուզում ենք գտնել այն հանրահայտ ծաղիկ, ծաղիկա կոչվում է, որ սենց ջուրը գալիս է, թափվում է։ Ծաղիկ դա։ Անոքուտա, բայց դուրս ենք եկել Սուրբ Գայանե եկեղեցումոտ, որից տեղեկություններ չենք կարողանում գտնել ոչ Google-ից, ուղղակի քարտեզի վրա բերում է, որ սա Սուրբ Գայանեն է։ Մմ, արագած ձեր մանիկամերին տեսան, մմ։ Կները եկել են ծաղիկի ջրամբարը մուն նեմու։ Անա մուն է մու էլ, հա։ Ասում են մու։ Մու։ Հա։ Ոնց հալ գնացինք։ Մու։ Բայց ո՞նց են գնում, ընդեղ Աստված գիտի։ Ճամփենց տեղ է բերում Կեչուտի ջրամբար։ Սա Կեչուտի ջրամբարն է։ Տեսակ։ Հերհերի ջրվեջ են գնում։ Տեղ չենք հասնում մառավոտից։ Մու պակա։ Քելեք մուերս քաշենք դից։ Հետո հելնենք անց այդ հանք։ Պետք է գյուղում հարցնենք ձեր։ Հասա հելնենք հարցնենք։ Դու կհարցնես։ Դու կհարցնես։ Չինգաչուն գարի։ Ախպեր արել է մերա կրվելով, հերիքա։ Այ գրված է թվա։ Այսենց է թվա։ Գիտես ավելի լավ է տենց կան սենց։ Տեսեք մեր տարբերությունը, ես ոնց եմ քելը միկրոնց։ Արա քո կյանքին մեռեմ, դու դեմքից լավ լես երևում, հլը լսի։ Գնդևանք գոնե, ո՞նց։ Հա, գնդևանք, ո՞նց գնանք։ Հա։ Մու գնդևանք։ Մումեն ո՞նց է, մումեն, հա։ Չինգաչունգ։ Դա սամարի կլուչ։ Չէ, աշկից չունեմ, դես։ Գնե ջանը սամանը։ Ինչա պետք ուրիշ, ջուտա։ Ջուր։ Կլուչ չունեմ։ Ինչո՞վ։ Կարամ քացով խփեմ ջարդ եմ։ Հետերի ջրամբարն է։ Իմ ակը հանեմ դա ինչ։ Հետեր գյուղի մոտ է գտնվում։ Այժմ են գտնվում ենք ջրամբարում։ Ընդ գործելանու մարդիկ վթարա եղել։ Սափրագլուխը այնպես է հարվածել մեքենային, որ փոկել է շիտը։ Այ սիրոյան։ Որաճքան։ Հասկացանք, գալիս եմ, հեսա եկա, հարգելիս, քնած եմ, լկտի, ստոս, սենց են աղջիկ պաղցնում ջոգի, ստոս, այ, յա, իշյազը բրնեց, նա պարկիս տեղ կշմ տես իշյազը քանի ձև արնա, բայց գլատի ջոգ, գլատի ինչ կապում է, Նա այդ տղա ոնց են փախցնում, նա այդ տղա ոնց են… Նա է, ճոգի, նստի, արյանցի, նստի, դուրը բացի, բացի,
Այն շլորները, որ այսօր թափել եք զիբիլը, հիմա կուտեին։ Չինգաչունգ։ Այ, մի քիչ խոշորանք, արի արագը չինգաչունգ անենք, միջև ավտոն անցնի, միջև գա հասնի մեզ, գնացինք։ Չինգաչունգ։ Թաղը բացվի, արավոտը թարմ կանցնի, բա ինչ կանի։ Ստեղի ավտոները Իչան, դես քեզ շշեր, դես իպեց մտնում ես, համ ճամպեն ես հարցնում, համ էլ ասում ես կներ եկելի շատ սոված ենք ջուր գտակ։ Հենց տենց է ասեմ։ Հարև ձեզ, որը կրողը շուն է, դի գիտես, դես դուխով մի գնա։ Հարև ձեզ, Մորնինգ։ Գնա դուրը թագի, բարև ձեզ ասելով առաջ։ Ոնց գնա։ Չգիտեք։ Okay, ես ջրից կարանք օգտվենք։ Մերսի շատ։ Բրեյք։ Ջրից օգտվենք ենք։ Ես էլ բռնի քուրս։ Ես էլ։ Ես քո կյանքի մերն եմ։ Հենց ասում 3-4 թափով վազում։ 3-4։ Աննորմալ հետ վեր մարդկանց ավելը։ Դու գիտես թե այս գյուղում ինչ դժվար է ավել առնելը։ Ես տավալը ինչո։ Նա ճուտ գողանա։ Չուտ։ Կոլամ կա։ Ես ինչ հա։ Սող, դու սող չես սիրում։ Չէ, կաղամբել կազի։ Չինգաչունգ։ Հասան։ Մի կեր։ Պատ մի քո բաժինն այդ։ Իմ բաժիննա, ուրեմն նախարությունից։ Ծածր ավտով կյանքում չգակ։ Բարձր։ Եվ ամենակարևորը, գյուղում աշխատեք ոչ մեկին չհարցնել ոնց գնալ, որովհետև գյուղացիներն ինքները չգիտեն։ Մոտ 3 տարբեր մարդկանց հարցրեցինք, 4-րդ ամենավերջինը շնորհակալություն բացատրեց։ Հերհերի ջրվեժ գալու համար, մենք իհարկե դեռ փորձում ենք գտնել Հերհերի ջրվեժը, բայց այստեղ գալու համար Հերհեր գյուղով պիտի բարձրանանք եւ հենց գյուղի ավարտին արդեն երբ որ ցուցանակ կա, որ Հերհերը վերջացավ, թեքվեք աչ ու միջև վերջ։ Տեսեք ուր կան, ավելի ճիշտ մենք մի հատ տեսնենք ուր կանին, որ դուք տեսեք ուր կանին։ Այնտեղ երկու ճամփա, չգիտենք որով է։ Հապը։ Որով պիտի ելնենք։ Մի հատ քարավազի ջրվեժ կա ստեղ։ Մի հատ հերհերի։ Ավելի ճիշտ երկու հարկանի ջրվեժ, ո՞նց հասկանում եմ։ Հո, արա Եզո։ Բարե։ Հրյասը մարը։ Ոցին դանակով ինչ պետք հանս հետաքրքիրը։ Հրյասը մարեն էթա։ Հա, ուզային հատկապես։ Պապայի դանակնա, պտի գովազնի։ Պապայի դանակնա։ Պրտեմ թապեմ։ Մի եկեք հետ-հերի ջրվեշ շորտիկներով, ոնց որ մեր օպերատորն է, կամ բաց ոտքերով։ Այո։ Մեզ խորտ տվեցին։ Եկեք բուշլատներով։ Հեր-հեր գյուղից, որ դուրս եք գալիս, թեքվում եք աչ, անվերջ, ճանապարհով գալիս եք այսպես, պիտի այնքան գաք, միջև շինություն հանդիպեք, դա գեսն է այստեղի, այդտեղից արդեն ճանապարհը պիտի կամ շատ բարձր մեքենայով շարունակեք, բայց այդ է դամ, չեմ եք շտիժվա։ Չէ, դու է ջիպը, ջիպը օքի է, հելնողա, դորջարն էլ դաժը, Նիվան։ Թե դու ինչի դորջը հարչես քշում։ Դորջը որ քշիպտեմ։ Չոլկետ ասեմ, կշատը տավտոն ասեմ, ու տենց երևի թե մի 2-3 կիլոմետր ոտքով պիտի քայլեք, որ հասնեք հետ-հերի ջրվեժ։ Հիմա մենք հասնենք, դուք տեսեք, հասկացեք, ուզում եք էստեղ գալ, վիդ է ձեզ բավարարումը, թե չէ։ Լավա, հելը լավա։ Լավա։ Նա ինչ սիրուն ծաղիկներ կան։ Հավաքեմ։ Չէ։
Պրճոկեմ։ Կարես քաղաքում մի օր ծաղիկ ծախես։ Ինչ մատքը։ Ինչ բուտկայում։ Չէ, ինչ բուտկա, փողոցում։ Փողոցում նստած։ Նստած չէ, կարմիր լույսի տակ եմ, որ գալիս են, ասում են։ Սալֆետկա, ծաղիկ, բամբա։ Մի սալֆետկա թե ծաղիկ, ես միշտ սալֆետկա եմ տեսա։ Դու ես միշտ սալֆետկա եմ ծախել, ասում են։ Չէ, ծաղիկ։ Հրա սա։ Ապրես։ Ես պետք է սխալ եթա իր։ Էլ է ճիշտ եթա իր, էլի։ Ուր ենք գնում, սենց երեխեք։ Բանը, ջրվեշ։ Ստայիմ։ Ուրա։ Ուրա։ Հինա։ Ես գյուրզա, յա։ Կտամ, շատ էլ։ Քել։ Ապե ուշադի էլի, հետևները։ Հա, նայում եմ։ Նայում եմ։ Օй, արդեն ամեն ինչ վախենում եմ։ Այն ընտեղա։ Գնանք բռնենք ավազակին։ Մի օծ տես անգու վախեցանք։ Թեթև մեթև թրջվեցանք։ Հայ։ Թրջվել է դա խելա։ Շակաղվել էր Զիրոյանը օծից վախենումը։ Ու հիմա սենց պիտի իջնենք ձորեր և այլն գնանք Ջրվեժի մոտ, բայց աստված չանի, եթե ինչ։ Ոչ մեկի հեռախոսահամարը տարածքում չունենք, որ տարածքում ո՞ն է, մոտակա գյուղը 6 կիլոմետրի վրա է տարերու փոսերով։ Մարդը չկարանա նորմալ բնության հետ առանձնանա։ Մարդ վախում է ծառի հետ էթա, որտեղ կարողա ծառի հետ էվը։ Դու պատկերացնում ես աղջիկների համար ինչքան դժվար է կրկնակի։ Սենց ալում է։ Մարդ փորձենք բարձրանանք, չգտանք էս էլ ձեզ հերերի Ջրվեժ։ Հեր։ Հանցեք, բարեկամները, հարազատները, մեր հարսի կողմից, բոլոր բարեկամներին, հրավիրում ենք, get up, լրիվ get, սիրելի բարեկամներ, հարգելի քաղաքացիներ, մենք հարոզում ենք, որ անպայման ստեղ գալուց գաք իմացող մարդու հետ։ Առնվազն այդ մարդը պետք է լինի, կարծում եմ, հեր գյուղից։ Կամ էլ հերս։ Ես պապան զոտեկի պապան էլի փողատ է ասել։ Հեր գյուղից իմացող մարդ, որովհետև այս գյուղի բնակիչներն էլ մեծ մասը չգիտեն։ Օրացի։ Բայց մեր լեռնագնացների, ավելի ճիշտ արշավորդների համար սա բացահայտված տեղ է, ուղղակի մենք գիտակ չենք այս հարցում, էլի։ Ну это самое. Ну поехали. Գնացինք, всё. Всё, пока. Սև լենտը քաշեք։ Հմի նայում ես ջուրը վախ, չպոտ։ Ջերմուկ չգնացինք բլ։ Հիմա ես ինքս իմ բլթում եմ բլ։ Չինգաչունգ։ Համաձայն եմ, սխալ ընտրություններ։ Շատ դժվար ենք բարձրանում, որովհետև տեսեք ոնց ենք բարձրանում, նույնիսկ բարձրանալու ընթացքը չենք կարողանում նկարել, որովհետև անտանելի է բարձրանալը։ Ամեն քայլափոխի հայկական գյուրզա տեսակի օձերն են, թունավոր, վտանգավոր ու ամենաակտիվ շրջանն է իրենց պարզվումը, բայց երևի թե չբարձրանանք էլ վերը։ Կորցրել ենք մեր հնչյունային օպերատորի հեռախոսը, աննկատ կերպով ջուրը տարելա, ենթադրում եմ, չեմ ենթադրում։ Մենք ենք հեր waterfall-ը 160 մետր հեռավորության վրա հերը։
բայց էլ ուշ չկա։ Մի բան էլ դու ասա։ Օգնեցեք։ Օգնեցեք։ Ոչ, չի սենցելա պատալ։ Ու՞մ է չի պատալ։ Ոչ միկրոֆոնի հալկա։ Ոչ ավտոն հաս, ավտոին հասնելու հալկա։ Դու էլ տրամադրություն ունես կատակի զիրում հնդացի սկալիս է։ Չէ, տրամադրություն եմ մարդկանց բարձրացնում, ինչ անենք, դե հիմա… Նե, ինչպես լինում են հաղթանակներ, ենպես լինում են պարտություններ։ Նենց որ ստեղ գալուց պատրաստված եք գալիս։ Առհասարակ հայկական լեռնաշխարհում ամենտեղ գնալուց պատրաստված եղեք եւ գնացեք հատուկ արշավախմբերի հետ, պրոֆեսիոնալների հետ։ Ոնց որ Զիրանն ասում տնային պայմաններում մի կրկնեք էս ամեն ինչը։ Էսի տնային պայմանները, էլի։ Տնավարը էլի հաթի շոր մեր եկել եք։ Մի օր մեզ տնային կտեսնեք, կտեսնեք։ Մի օր էլ չեք տեսնի։ Հիմա այդ փսերի մեջով հասնենք ավտոին։ Է, աստված, առաջ։ Նոր խոսանք։ Գնաց։ Մեր հարգելի հետևորդներ, քանի որ մեր այսօրվա վարձած հրաշագույն ձայնային տեխնիկայի էլեմենտները, զարյատկան, չգիտեմ ինչ, վերջնական Զիրանին է փչացավ, մենք օգտվում ենք ռեստորանային համալիրի մեխանիզմից։ Մի երկու բառով նկարագրեք մեր այսօրվա արշավը։ Ինչ խոսք, լավ էր, լավ էր, ես գոհ եմ, գոհ եմ, լավ, լավ արշավ ստացվեց, գնացինք, ֆռացինք, բայց դու ինձ երկրորդ պատիժն ասացիր, ես ինչ պիտի անեմ։ Ծաղիկ պիտի ծախես փողոցում, վարդեր բերեմ պարտեզից, տակ ջուր բերեմ աղբյուրից։ Չորդ։ Ասա հա։ Հա, ճարս ինչ, ասում եմ հա, ծախեմ։ Հա, բայց արշավի հետ կապված էլ լավ էր, մի քիչ օգնանք, դույս անջատ էլի, բայց լավ էր։ Ուրեմն, ինչ վերաբերում է հերհերի ջրվեժին, երևի թե մեր ամենամեծ սխալը կայացավ նրանում, որ մենք փորձեցինք հերհերի ջրվեժ բարձրանալ հերհեր գյուղի կողմից, այսինքն գետի հոսանքին հակառակ դեպի վերև, բայց այնինչ երևի թե պետք էր իջնել կարմրաշեն գյուղից գետի հոսանքով դեպի ներքև և միանգամից գտնել ջրվեժը։ Այս անգամ չկարողացանք, հուսանք, կկարողանանք մի օր, չէ՞։ Եթե դուք գնաք հերհերի ջրվեժը գտնելու եւ այնուամենայնիվ հետաքրքրված եք, մեզնից ձեզ խորհուրդ, առաջինը փորձեք իջնել կարմրաշեն գյուղի կողմից։ Դա, դա։ Ու չգն ու մի տարեք ձեր հետ նենց մարդու, ով շեղի ճանապարից տանի ջերմուկ։ Բայց լավ է, լավ է, լավ հանգստացանք ջերմուկում։ Սո, բարի գիշեր, կտեսնվենք։ Տարեք մեզ քնելու։ Ջինգա ջունգ։ Հələ, հենց ճիշտ էր ասում, ճիշտը ջերմուկն է։